Բայց այդպես բարվում են միայն շահաբրձողները։ Ինչ։ Բայց ես դասում ոչ եք որ իսկ, այլ ես իսկ մունքով։
Ülkemizde mutfaki Türkçe'nde. Esterah çıkan yer çantası. Öte tonsa rastlar çıkan terah çıkan karşıya ne sazın var? O her sen ya. Hiç besin kamay makusun bakbala. Romo, madena yok. Ya arası öyle bakıyor. Arası. Romo. İlaçın belası bir günün kişi. Asada fazlar ne ettiriyor? Mer payman nayım kese. Burası önceki general mi? Aa, general. Buraya ne alaksın sen bunu? Ay, sen sileliz. Meravarın yaşı. Kapağı ver. Andrei Andrei için meravarın. Yere gel, kap yap hosta kal. Beni amen istiyorum. Ben general. Yere bu bebo çimi def çimi def. Neçe de böyle? Neçe? Hıla yok ey. Mek me haraza dağçıka ama boç hiç çek hınayı. General. Son dini general. Ah, ah, çatsak. Քանի ես առաջարկություն չի արել, սիրա հետո մեր այդ հերագրիչ յատը։ Յատը։ Դուք ինչու հավիրեցիք նրան։ Միտը դուք չգիտեք, որ այդ հաճելի չէ ինձ։ Ահ, ահա դուք մեն, ես Thank you.
Չաճճի։ Էլի մի բան փոքր։ Դա ինձ։ Ամուսնություն էլ ոչ կայլ է, մամա։ Հարկավոր է ամեն ինչ նշանդատել բոլոր կողմերից։ Հանգամանորեն։ Բոլորը գիտեն, որ օժիտը չնչին է։ Այո, օժիտը չնչին է։ Ես ձեր աղջկան երջանկացի։ Ուտե տոմսեր այս աղջկա։ Ձեր աղջկան կաշարի են կխմշտել։ Ես ազնիվ մարդ եմ, մամա։ Ազնիվ մարդ։ Ախ, Էվանելով Ռոքսի։ Այդ ինչու եք նրան խորհել ինձ։ Գիտե, ձեր նման հեսացի, այնպես վայել, ինչպես չեք ամաչում զսայել, ինչի մասին եք մտածում։ Ամուսնությունը լուրջ կայլ է։ Ահ, հարկավոր է ամեն ինչ կշռադատել բոլոր կողմերից, հանգամանորեն։ Հանիսը